Մեր տարածաշրջանը համարվելով բարձրադիր լեռնային գոտի դժվար էր հավատալ, որ այստեղ կարող են դիմակայել այնպիսի ծառեր ու թփեր, որոնց բնորոշ է ավելի տաք բնակլիմայական գոտիները։ Սակայն այսօր անգամ ավելի բարձր դիրք ունեցող գյուղերում կարելի է տեսնել ծառեր, որոնք ցրտին դիմակայելուց բացի նաև տալիս են բերք։ Այս ամենի վառ օրինակը տեսանք Վարդապետյանների նորաստեղծ փոքրիկ այգում, որտեղ նրանց որդին խնամքով մշակում էր այն։ Այդ տեսնում ծառը ամեն մեկ քայլս պետք է անպայման ընդդացնեմ, որ հանկարծ հետագայում ուժեղ քամիների, ձյան, անձրևների պատճառով ծառը հանկարծ իր դիրքը չփոխի։ Ծառ տնկելու կարևորագույն նշանը այն է, որ ծառը մեկ կյանք է եւ տնկելով մեկ ծառ դուք ձեր հոգում ավելացնում եք եւս մեկ կյանք եւ հենց այդ հիման վրա ես սկսեցի այս գործը։ Տիկին Ռիտան սիրով խոսեց իր որդու կատարած աշխատանքի, բույսերի հանդեպ նվիրվածության ու ստացած բերքի մասին։ Նրանց տունը գտնվում է գեղեցիկ ու ազատ բնության գրկում ու անկախ քամիներից այստեղ աճում են արդեն Վրաստանի ավելի տաք տեղերում աճող բույսեր, բայց չմոռանանք նաև որ հայկական ծիրանենին, որը արդեն հաղթահարել է ձմռան խիստ պայմաններն ու տվել է առաջին տերևները։ Այստեղ մեր տեղը ապրաստեղը շատ լավ տեղ է։ Մենք շատ կազբաղվենք, այսինքն իմ տեղից կազբաղվի այս ծառներուն գործերով, ինքը գտենք է արդյունքն է կստանանք կա, ահագին ունենք արդյունք, բերքը հավաքենք կա շունքը, լավ տեղ է, ինչ սեմ, շատ լավ բեռնեկը, բերքերը գալենակը, ինքը միշտ է սոնցով շտը կազբաղվի։ Արդեն մի քանի տարի ինքը է սոնցով կազբաղվի կը։ Իրեն դուրգուք հայս ծառ տանգելը հազբաղվիլ է սոնցով։ Շատ ինքը հասկեն է սման բան ենիլ։ Պես տեսնում եք, այստեղ տնկված է պոպոկի ծառը, որը իդեպ ես բերել եմ Ռուսաստանից։ Պոպոկը ունի խորհրդավոր մի նշան, օգտակար է, նախ իր մեջ պարունակում է բազմաթիվ յոդային եւ երկաթային մաս։ Պոպոկը մեծական խոսք է ասված, սակայն ես դրան այդքան էլ չեմ հավատում, որ ով տնկում է իր պոպոկի ծառը, նա չի հասցնում վայելել բերքը, սակայն ես դրան այդքան էլ ուշադրություն չեմ դարձնում, որովհետև անհնար է նման բան, քանի որ այս ծառը իր մեջ պարունակում է բազմաթիվ օգտակար նյութեր։ Խնձոր, տանց, դեղց, ծիրան, շլոր, ընկույզ եւ այլ ծառեր արդեն տեղ են գտել Վարդապետյանների նորաստեղծ այգում։ Թենգիզը սիրով ժամանակին մշակում ու խնամում է ծառերը, տնկում նոր ծառեր ու համբերությամբ սպասում առաջին բերքին։ Դու եք այս ծառը նույնպես դամբուլի ծառի։ Ծառը աճել է արմատային հարաբերությունից, այսինքն արմատների միջոցով ծառը ստանում է որոշակի սնունդ գետնի տակից եւ ձեր դուրս է գալիս նոր ծառ, որը այս դեպքում արդեն ինքը հանդիսանում է 4 տարեկան ծառ։ Ինքը ընդհանրապես չունի մշակելու կարիք, որովհետև աշնանը մշակվել է նրա ներքևի հատվածը, որը ներքևից մշակվում է այն պատճառով, որ ծառը ստանա իր բոյը, այսինքն բարձրանա դեպի վերև, ոչ թե մնա կարճ։